Հայաստանի Զամոս քաղաքում ընթացող Սարամարտի Եվրոպայի երիտասարդական առաջնության միջև 23 տարեկանների պայքարում գերազանց մոտեցումներով զատվեց գյումրեցի ծանրոշ Հակոբ Մկրտչյանը։ 94 կիլոգրամ քաշային կարգում լարված դիմակայություն ծավալվեց նրա և Վրաստանի պատվիրակ Անտոն Պլեսնոյի միջև։ Փոկուն վարժությունից հետո վրացի ծանրոշ ամբողջ 12 կիլոգրամով գերազանցում էր մեր պատվիրակին՝ 172-ը 160-ի դիմաց։ Վրացի մարզիկը հավատում էր իր հաղթանակին, առավելևս որ գյումրեցին 3 մոտեցումներից 2-ում ձախողվել էր, սակայն հարում մրցաձևում ամեն ինչ փոխվեց։ Պլեսնոյը կարողացավ իր գլխավերևում պահել 195 կիլոգրամ ծանրաձողը, իսկ մեր համակարգացին իրեն ենթարկեց 208 կիլոգրամ ծանրաձող ու երկամարտի արդյունքում 1 կիլոգրամով առաջացնելով իր Ախոյանից հրճակվեց Եվրոպայի մինչև 23 տարեկանների չեմպիոն։ Մեր բազմահազար հեռուստադիտողների անունից շնորհավորում ենք Հակոբ Մկրտչյանին և մաղթում հետագայում մեծ հաղթանակներ միջազգային մրցարտակներում։